Բարև ձեզ, հարգելի գործընկերներ, այսօր Նանդապանի մամուլի սրահում հյուրընկալենք իրավապաշտպանների եւ խոսենք երեք Ռոբերտ Քոչարյանի ազատ արձակման մասին, այսօր ասուլիսի տապալման եւ ընդհանրապես ինչպիսի իրադարձություններ կկանխատեսում իրավական դաշտում։ Եվ անուն ազգանունները Արայիկ Պապիկյան, հաստատվում, հենց Արայիկ Պապիկյանից էլ սկսենք մեր հարցազրույցը։ Շնորհակալություն։ Ամբողջական քննարկման առարկան հավանաբար վերջի երկու օրերին վերաբերում է Ռոբերտ Քոչարյանին, մեղադրել Ռոբերտ Քոչարյանին նկատմամբ դատարանի կողմից ստեղծված խափանոմիջոց չընտրելու հարցին։ Բնականաբար, որքան գիտեմ, ոչ ոք տեղյակ չէ դատարանի որոշման մանրամասների մասին, ենթադրում եմ, որ նույնիսկ գուցե այդ պաշտպանական կողմը չի ստացել, և այդ հիմքով բնականաբար չեմ կարող որոշման մասին որևէ մանրամասներ ասել, սակայն մեկ բան պարզ է, որ գոնե պաշտոնական լարավուսից հիմնավորվել է այն փաստով, որ անձեռնմխելիության ինստիտուտից է օգտվել, և նաև հավանաբար դա է հիմք հանդիսացել մեղադրյալի նկատմամբ խափանոմիջոց չընտրելու ավելի ստույգ առաջացյալի դատարանի կայացած որոշումը բեկանելու առումով։ Նախագահի անձեռնմխելիության ինստիտուտը սահմանվել է 2005 թվականի սահմանադրությամբ, և մեղադրյալին առաջադրված մեղադրանքը պարունակում էր սահմանադրական կարգի դեմ բռնանալու մեղադրանքի առաջադրվել։ Ինչպես իմ գործընկեր Վահե Գրիգորյանը շատ դիպուկ նշեց, սահմանադրական կարգի դեմ բռնանալը չի կարող որևէ անձեռնմխելիության ինստիտուտով պաշտպանված լինել կամ դրա տակ թաքնվել։ Նույնիսկ ես ավելին կասեմ, Ռոբերտ Քոչարյանը Հայաստանի Հանրապետության սահմանադրական կարգի նկատմամբ բռնացել և զավթել է հենց 2005 թվականի սահմանադրությամբ։ Նա մեկ անգամ 2003 թվականին փորձեց բռնանալ ժողովրդի իշխանությանը, սահմանադրական հարաքվել, որը տապալվեց բարեբախտաբար, 2005 թվականին Քոչարյանը անցկացրեց մի սահմանադրություն, որով փաստացի հիմք դրեց Հայաստանի Հանրապետությունում բացարձակ միապետության։ Քոչարյանի բացարձակ միապետության շարունակությունը ստացավ 2005 թվականի սահմանադրական հանրաքվեով, այս անգամ Սերժ Սարգսյանի կողմից բռնանալու։ Այսինքն, այս երկու փաստով արդեն և Ռոբերտ Քոչարյանը, և Սերժ Սարգսյանը առանձնապես ծանր հանցան գործելու համար մեղադրյալներ են, թեև առայժմ վստահ են կալանքի տակ չեն գտնվում, և դատարանի կողմից ցանկացած պատճառաբանություն, ցանկացած պատճառաբանություն նորից են կրկնում, որոնք կվերաբերեն նրա անձեռնմխելիության հանգամանքից օգտվելու, դա ընդամենը իրավաբանական աջպարարություն է, որը կատարվել է դատարանի կողմից։ Բացարձակապես հիմքեր չեն եղել և չեն էլ կարող լինել ազատություն տալ մի անձի, ով հյուրասրել էր հայ ժողովրդի իշխանությունը։ Ինչու է կայանում խնդիրը։ Սահմանադրության երկրորդ հոդվածը 95 թվականի խմբագրմամբ, 2005 թվականի, 2015 թվականի, որը անփոփոխ հոդված է, հստակ նշում է, որ իշխանությունը պատկանում է ժողովրդին, ժողովուրդն իր իշխանությունն իրականացնում է օրենսդիր գործադիր դատական մարմինների միջոցով։ 2005 թվականի սահմանադրությամբ Հանրապետության նախագահը այդ իշխանություններից որևէ մեկը չէր հանդիսանում, այսինքն ինքը ժողովրդի իշխանություն չէր հանդիսանում, բայց 49-րդ հոդվածով Ռոբերտ Քոչարյանը հանդիսանում էր այդ իշխանության երեք ճյուղերի երաշխավորը և բնականոն գործընթացը ապահովող անձը, այսինքն ինքն էր ենթադրում, որ 2005 թվականի Քոչարյանի համար դրված սահմանադրությամբ ինքը ավելի վեր իշխանություն էր, քան ժողովրդի իշխանությունը։ Հետևաբար, անկախ նրանից կլինի դատավոր Ազարյանը, դատավոր Պողոսյանը, դատավոր Պետրոսյանը, փորձեր հանրությանը մոլորեցնել, որ նա օգտվել է անձեռնմխելիության ինստիտուտից կամ որևէ այլ պատճառաբանություն, կրկնում եմ, դա աջպարարություն է հանրությանը մոլորեցնելու և գիտակ իրավաբան ներկայանալու առումով։ Որևէ այլ փաստարկ չկա, սա շատ պարզ է, չափից դուրս պարզ է, և այստեղ պետք չէ խոր իրավաբանական գիտելիքներ ունենալ, հասկանալու, որ դատարանը մեծ հաշվով ոչ թե չի իրականացել արդարադատություն, այլ դատարանը չի ցանկացել իրականացնել, և այս պայմաններում
խոսել դատական ակտի հիմնավորվածության, պատճառաբանվածության մասին, դա ինքնախապեյություն է։ Հիմա իրավաբաններից շատերը եւ նաեւ հանրությունը բնականաբար ցանկանում է իմանալ, թե ինչ որոշման մասին է խոսքը։ Պաշտպանական կողմը, եթե ունի, չգիտեմ, ամենայն դեպս պաշտոնապես չի հերապարակվում, որովհետեւ նախաքննական գաղտնիք պարունակող տեղեկություններ կան եւ դրա մասին հավանաբար չենք էլ իմանա, բայց կրկնում եմ, որ չի կարող լինել որևէ իրավական հիմնավորում սահմանադրական կարգը բռնազավթած անձի նկատմամբ անձեռնմխելության ինստիտուտ օգտագործելու առումով։ Ես չէի ասի ապօրինի։ Ապօրինին դա ավելի շուտ իրավաբանական կատեգորիա չէ, ինչի մասին երեք հատուկ քննչական ծառայությունը խոսեց։ Այստեղ ես կնշեի, որ ակնհայտ անարդար դատական ակտի հետ գործ ունենք։ Ապօրինի որակում տվեց հատուկ քննչական ծառայությունը, որի հետ, ինչպես նշեցի, որպես ոչ իրավաբանական կատեգորիա համամիտ չէ, իսկ ինչու է ակնհայտ անարդար դատական ակտ, որովհետև եթե համարձակվեին որակեին որպես ակնհայտ անարդար դատական ակտ, ապա դատավորի նկատմամբ պիտի հարուցվեր քրեական գործ։ Եվ առաջացնելով ասեմ, մեր կազմակերպությունով ավելի քան 1.5 ամիս առաջ դիմել ենք Հանրապետության գլխավոր դատախազին տեղեկություն ստանալու, արդյոք Հայաստանի Հանրապետությունում քրեական օրենսգրքի 352-րդ հոդվածի հատկանիշներով, այն է ակնհայտ անարդար դատական ակտ կայացնելու փաստի ուժով, երբևէ Հայաստանի Հանրապետությունում քրեական գործ հարուցվել է։ Մեզ չեն պատասխանել, այո, դատավորը նկատա, մեզ չեն պատասխանել։ Մենք այդ հարցման պատասխանը ավելի քան 1.5 ամիս չենք ստացել։ Թեև կարող եմ վստահաբար ասել, որ այդ հոդվածով երբևէ Հայաստանի Հանրապետությունում որևէ դատավոր պատասխանատվություն չի ենթարկվել, թեև քրեական օրենսգրքում այդ հոդվածը կա։ Ոչ թե փափկացրեց, ավելի շատ դա զգացմունքային արտահայտություն էր, ավելի շատ զգացմունքային էր, որովհետև իմ կարծիքով որևէ պետական մարմին այդպիսի իրավունքներ չունի, այդպիսի իրավունքներ չունի, ավելի լավ է իրեն անվանել դիպուկ իրենց անուններով, ակնհայտ անարդար դատական ակտ, եթե կար հիմքեր, եթե ոչ, ապա որևէ պետական մարմին զգացմունքային արտահայտություն անելու իրավունք չունի։ Այս պահին չեմ կարող ձեր հարցին պատասխանել, քանի որ դեռևս հավանաբար ենթադրաբար այն մարմինները, ովքեր պիտի այդ հարցով զբաղվեն, դատական ակտը պիտի ուսումնասիրեն, հետագայում դրան անդրադառնան, բայց ես կուզենայի օգնած լինեմ այդ հարցում եւ նույն դատավոր Ազարյանի մեկ այլ որոշում, որը գաղտնիք չի հանդիսանում, 2016 թվականի օգոստոսի 25-ին նույնանման խափանման միջոցի վերաբերյալ Արայիկ Խանդոյանի պաշտպանի բողոքը քննարկելու ժամանակ դատավոր Ալեքսանդր Ազարյանը 11 ուժի վրա մակուլատուրա է հանձնել մեզ, գտնելով, որ Խանդոյանը պետք է մնա կալանքի տակ առանց պատճառաբանելու։ Այսա ակնհայտ անարդար դատական ակտ է։ Ես հասկանում եմ, որ 2016 թվականի օգոստոսի 25-ին դատավորները Բաղրամյան 26-ից զանգ էին ստանում, բարեբախտաբար հուսով եմ հիմա չեն ստանում, եւ եթե ինքը զանգ ստանալուց հետո այս որոշումը կայացրել եւ այս անձն ինչ հիմա կալանքի տակ է, ապա ինքը պիտի այնքան համարձակ լինի, իր վկայականը ցած դներ եւ Ռոբերտ Քոչարյանի կամ այլ մեղադրյալների վերաբերյալ ընդհանրապես դատավարություններ չհասկացներ։ Եվ նույն դատավորը, ով սահմանադրությունը որպես հիմնական անմիջականորեն գործող օրենք եւ նորմեր կիրառում է մի մեղադրյալի նկատմամբ եւ չի կարող կիրառում մեկ այլ անձի նկատմամբ, ապա այդ դատավորի կողմից կայացրած որևէ դատական ակտ չի կարող համարվել արդարադատություն։ Ես դա չեմ բացառում, բայց ավելին կասեմ, նույն դատավորը այդ նույն հոդվածով, որով մեղադրյալ Քոչարյանին արդարացի հանրային պահանջ կա պատասխանատվության ենթարկել, այդ նույն մեղադրանքով ինքը մարտի 1-ի գործով այլ անձանց ազատազրկել է,
պաշտպանելով Ռոբերտ Քոչարյանի բռնակալական ռեժիմը։ Այսինքն ինքը մի դեպքում պաշտպանել է Ռոբերտ Քոչարյանին որպես դատավոր, ապօրինաբար անձին մարտի 1-ի գործով ազատ ազարկելով, սույն դեպքում ինքը պիտի անել հակառակը։ Եթե ինքը օբյեկտիվորեն արդար քննության արդյունքում նման որոշում կայացներ, ապա բացահայտում է, որ ինքը նախկինում մեկ այլ անձի անարդար դատական ակտով ազատազրկել է, որով գործել է հանցագործություն։ Ենթադրում եմ, որ այս հանգամանքը շատ մեծ դեր է խաղացել, և անգամ այն փաստը, որ հենց իր վարույթում է հայտնվել գործը, արդեն իսկ հանրությանը մշտապես, պաշտոնապես մոլորեցրել է, որ դա համակարգչային եղանակով է լինում, բայց մենք բոլորս քաջ գիտենք, որ ինչպես է այդ համակարգիչը աշխատում մարդկային գործոնի ազդեցության ներքում, դա բոլորիս պարզ է։ Նվազագույնը կասկածներ, հիմնավոր կասկածներ, թե ինչպես է… Հաջան։ Հա, Նինա Կարապետյան, Ցելցինյան ուսուցիչ հասարակական կազմակերպության նախագահ։ Նվազագույնը, թե ինչ սկզբունքով են հայտնվում նույն դատավորների մոտ գործերը, հա, ենթադրենք քաղաքական գործերը, ակտիվիստների գործերը, ինչու են անընդհատ հայտնվում նույն դատավորների մոտ, որոնք անխնա պատիժ են ենթարկում նրանց, լուրջ կասկածի տակ կարող են դնել այդ համակարգչային, այդ ծրագրային աշխատանքները, դա միանշանակ է։ Այնուամենայնիվ երեք ասուլիշների ընթացքում են Քոչարյանի փաստաբանները խոսում էին իմունիտետի մասին, այսինքն այս դեպքում չի գործում որևէ կերպ, եւ ուզում եմ բացի աճպարաղություն որակելու, դուք մի փոքր բացատրեք, հա, ինչու չէր կարող Քոչարյանի վրա ազդել անձնախելիության փաստը։ Տեսեք, 2005 թվականի սահմանադրության մեջ հանրապետության նախագահին պաշտոնից հեռացնելու 57-րդ հոդվածը սահմանության նախատեսված է, նա կարող է պաշտոնից հեռացվել պետական դավաճանության և այլ ծանր հանցագործություն կատարելու դեպքում, կար համապատասխան ընթացակարգ։ Ցանկացած այլ հանցագործություն նախագահի կողմից կատարվելու դեպքում նա չէր կարող պաշտոնից հեռացվել։ Նույն սահմանադրությամբ նշված է, որ Հայաստանի Հանրապետությունում բոլորը հավասար են օրենքի առաջ։ Նախագահը հավասար չէր, ես արդեն նշեցի, նախագահը ավելի վեր էր, քան սահմանության երկրորդ հոդվածը, և այդ անձը, ով մեղադրվում է սահմանադրական կարգը տապալելու մեջ, ասում է, ես անձեռնել եմ խելի եմ, սա ամբողջ պետությանը, ամբողջ պետությանը, առնվազն մեղմ եմ ասում, հա, անհամարական վերաբերմունք է, այսինքն անձը կարող է սահմանադրական կարգ տապալել, ընդ որում կրկնում են, կարգ ենքը տապալել է ոչ թե 2008 թվականի փետրվարի 23-ից հետո, այլ ավելի վաղ, հենց սահմանադրության, և այդ սահմանադրության այդ նորմը չի կարող տարածվել սահմանադրական կարգ տապալելու մեղադրանքին, մարդ սպանելու։ Նույն այդ փաստաբաններն ասում էին, որ անձեռնմխելիությունը գործում է մինչև մեղադրանք առաջադրելը, կարող էին միայն նախագահին որպես վկա, հա, վերել, ինչպես եթե սկզբում էր դեպի ունեցել, այսինքն եթե արդեն մեղադրանք է առաջադրվում, անձեռնմխելիության փաստը անտեսվում է, սա է որպես մեջբերում, անիմաստ էր արդեն մեղադրանք առաջադրելը, երբ գործի դնելը անձեռնմխելիության։ Դուք ճիշտ նկատեցիք, անձեռնմխելիության ինստիտուտին հղում կատարելուց առաջ նախագահը անձեռնմխելի կարող է լինել նախագահի իրավունքների ու լիազորությունների շրջանակներում կատարած իր գործողությունների համար։ Երբ նախագահը իր լիազորությունների ու իրավասությունների շրջանակից դուրս գործողություններ է կատարում, նա չի կարող անձեռնմխելի լինել, նախագահ կարգադրություններ, հրամանագրեր է ստորագրում, ի պաշտոն է օժտված դինելով սահմանադրական նորմով, հրամանագրեր ստորագրելու համար բնականաբար չի կարող պատասխանատվության ենթարկել, բայց երբ ինքը անձամբ կամ իր իմացությամբ կատարում է սպանություններ, զավթում ժողովրդի իշխանությունը, որոնք իր լիազորությունների մեջ չեն մտնում, ինքը չի կարող թաքնվել անձեռնմխելիության քողի տակ, որտեղ դրանք իր լիազորությունները չեն, ինքը իր պաշտոնը ժողովրդի իշխանություն չի զավթել,
ինքը հանցագործությամբ է զավթել իշխանությունը, ինքը հանցանք է գործել երբ Հայաստանի Հանրապետության բանակի մի շարք ստորաբաժանումներից ձևավորել է դիվերսիոն խմբեր, որտիսի դրանք օգտագործեն մեր դեմ։ Սա իր լիազորությունները չեն եղել և մի գործողություն, որի լիազորությունների մեջ չի մտել, սակայն ինքը դա կատարել է, չի կարող այս դեպքում իր վրա տարածել անձնավախության ստիլում։ Թիվ 0038 հրամանը ի կատարումը, որը հրապարակվեց մասնակիորեն, գաղտնազերծվեց, նախաբանում հենց հիմնավորում նշված էր, ի կատարումը գերագույն գլխավոր հրամանատարի հանձնարարականի, հետևյալ գործողությունները պիտի կատարվեն, այսինքն դա ի կատարումը մեղադրյալ Ռոբերտ Քոչարյանի հանձնարարությանը եղել, և հանդիսանալով պետության գերագույն գլխավոր հրամանատարը չէր կարող տեղյակ չլինել այդ դիվերսիոն խմբերի ձևավորման մասին, ավելին, եթե նա իրապես տեղյակ չի եղել, այս դեպքում կառաջանա ավելի ծանր հանցանք, գերագույն գլխավոր հրամանատարը տեղյակ չի եղել, զինված ուժերը ինչ նպատակով է օգտագործվում, սա ավելի ծանր հանցագործություն է, ավելի լավ կլիներ ոչ թե խուսափել պատասխանատվությունից, որ ինքը տեղյակ չէ, որովհետև պատասխանատվությունն ավելի է ծանրանում, և իմ յուրաքանչյուր արտահայտած բառի համար ես գիտակցում եմ, և գերագույն գլխավոր հրամանատարը պատասխանատու է, եթե տեղյակ չի եղել, ինքը ցուցաբերել է անգործություն, զավթազինելով նախագահի պաշտոնը, դաստեության հավասարազորը դավաճանության հետ, եթե գերագույն գլխավոր հրամանատարը տեղյակ չէ, դրա համար իր համար ենթադրում են, որ ՀԿՑ-ում գոնե ավելի ողջամիտ մեղադրանք առաջադրեն, ողջամիտ ասելով հիմնավորված նկատի ունեն, և հսկող դատախազն են ավելի, այսպես ասեմ, հա, ուշադիր կլինեն, որպիսի դատարանում այսպիսի աչպարարություններ տեղի չունենա։ Իսկ բան դատարանը բերեք մի դատարանը հետպայան որոշմանք, որ մեզ այդ է, չի անցել իր լիազորությունները, ոնց որ է կծան հայտարարես, քանի որ կանցրարը մեղադրանքի փուլ, մեղավորա, թե ոչ Քոչարյանը, քանի որ դատարանի որոշմանը, ինչպես նշեցի, ծանոթ չենք, միանշանակ դժվար է պատասխանել, սակայն ենթադրում եմ, որ եթե իսկապես դատարանը ըստ էության առաջադրված մեղադրանքի քննությանն է սկսել անդրադառնալ, այսինքն ոչ թե կալանավորման հիմքերին, բնականաբար այո, դատարանը իր լիազորությունները խախտել է, սակայն կրկնում եմ, դա ավելի հստակ կարող ենք միանշանակ պնդել, եթե մեզ համար պարզլինի, թե ինչ հիմնավորումներով է դատանը որոշում կասել, բայց ես կասկած չունեմ, որ հիմնավորումները թաքնված են 2005 թվականի սահմանադրության անձեռնմխելիության այդ ինստիտուտի տակ, իսկ այդ սահմանադրությունը գաղտնիք չէ, բոլորը գիտեն, դա կեղծված սահմանադրություն է, որի մեջ հստակ նշված է, որ նախագահի աթոռը զբաղեցնող անձը իշխում է ժողովրդի նկատմամբ և իշխանության 3 ճյուղերի նկատմամբ նման հասարակություն, նման իշխանություն ուղղակի բացառված է, սա բացարձակ միապետի համար գրված սահմանադրություն է, դա Ռոբերտ Քոչարյանը մարսեց մինչ վերջի շրջանը, երբ պատասխանատվության հարց առաջացավ, այդ ակնկալիքը ուներ 2015-ի փոփոխության նաև Ռոբերտ Քոչարյանը, այսինքն նրանցից յուրաքանչյուրը գրում էր սահմանադրություն իր համար, հետագայում այսպիսի իրավիճակներից պաշտպանված լինելու համար, երբևէ սահմանադրությունները Հայաստանում չի գրվել ժողովրդի իշխանությունը ապահովելու համար, դա գրվել է կոնկրետ անձանց համար, և այսօրվա գործող սահմանադրությունը սուպեր վարչապետական, եթե ինքը փոփոխության չի ենթարկվեց, մեզ նոր սահմանադրություն է պետք, մեծ է վտանգը, որ որոշակի ժամանակ հետո իշխանության գտնվող անձինք նորից կգրթակղվեն։ Ես հետևյալ կերպ կձևակերպեի, իշխանության բոլոր ճյուղերը պիտի ունենան
բավարար, անհրաժեշտ երաշխիքներ, որ իշխանության միջճյուղը չի միջամտի իրենց գործունեությանը։ Այսինքն իշխանությունների տարանջատման սկզբունքը պիտի ամրագրվի։ Խնդիրը ոչ թե սուպեր վարչապետի կամ միապետ նախագահի ինստիտուտների լինել չլինելու մեջ է, այլ օրենսդիր գործադիր դատական իշխանությունները բավարար սահմանադրական երաշխիքներ պիտի ունենան իշխանության միջճյուղերի կողմից միջամտությունից զերծ գործելու համար։ Գաղտնիք չէ, մենք դատական իշխանությունը մշտապես եղել է գործադիրի ճնշման ներքո։ Ես մեկ փաստ վկայակոչեմ։ Վճռաբեկ դատարանը հավանաբար, ուր ենթադրաբար կբողոքարկվի Մեղադրյալ Քոչարյանի վերաբերյալ վերաքննիչ դատարանի որոշումը, վճռաբեկ դատարանի դատավորներից բոլորը նշանակվել են Ռոբերտ Քոչարյանի և Սերժ Սարգսյանի կողմից։ Նրանց կադրերն են, նրանց համակարգի ժամանակ ապականել են ամբողջ դատական իշխանությունը, ամբողջությամբ։ Խոսքը վերաբերում է այսօրվա Վճռաբեկ դատարանի բոլոր դատավորների մասին։ Վերջի դատավորը, որը նշանակվել է, եթե չեմ սխալվում, Վճռաբեկ դատարանում 2017 թվականի ձմռանը, դա Սերժ Սարգսյանի վերջին նշանակումն է եղել, եթե կարելի է այսպես ասել։ Դատական իշխանությունը իր ամբողջության մեջ, բացառության վերջին 2-3 ամիսների նշանակումները, դրանք այն համակարգն է, որը աշխատել է բացառապես Բաղրամյան 26-ի զանգերում։ Պարոն Պապիկյան, ինձ գնի՞ ինչ է ստացվում, եթե հիմա դատախազությունը բողոքարկի վերաքննիչի որոշումը Վճռաբեկում, այսինքն լինելով նախկին երկու նախագահների կադրերը, հնարավոր է նույն որոշումը ուժի մեջ լինի։ Այս պահին ես չեմ կարող այդպիսի զարգացումը բացառել։ Պարոն Պապիկյան, ինչպես եք բնորոշում երկու դատարանների, առաջին ադրամի և վերաքննիչի իրարամերժ վճռները։ Այստեղ նաև գրավի հարցն է, չէ՞, առաջին ադրամի դատարանը մերժեց գրավը, վերաքննիչում մերժեցին պատգամավորների ստորագրություններով երաշխավորագրերը, բայց եթե չեմ սխալվում, փաստաբաններից մեկը հենց դիմել էր վերաքննիչ գրավով ազատ արձակուրդ, բայց փաստացի գրավի մասին ոչ մի խոսք չկա։ Անկեղծորեն ասեմ, դատական ակտերին ծանոթ չենք, և ինչ էլ ասենք, բնականաբար ենթադրությունների հիմա համար պիտի կառուցենք, և դժվար կլինի միանշանակ պատասխանել։ Եթե վերաքննիչ դատարանը կիրառել հենց անձեռնմխելիության ինստիտուտը, ապա այս դեպքում բնականաբար կարիք չկա անդրադառնալ խափանման այլ ընտրանքային միջոցների, այսինքն գրավ կիրառելուն կամ պատգամավորների երաշխավորությանը, ապա այս դեպքում դրա անհրաժեշտությունը ուղղակի չկար։ Չէ, իսկ իրարամերժությունը այն ամենայնիվ առաջին ադրամի միջոցը կայացնում վերաքննիչում է կայացնում Գիտեք, ես մի փոքր ձեր հարցին հետ դառնալով կուզենայի հետևյալ նշեմ, իմ գործընկեր Նինա Կարապետյանցի հետ և մի խումբ փաստաբաններ, մոտավորապես 20-30 փաստաբաններ, առնվազն վերջի 2 տարիների ընթացքում դատարաններում, եթե թույլ կտաք այս կոշտ բառը ասեմ, դժողքով ենք անցել, մշտապես վկայակոչելով այդ տարօրինակ վիճակը, մշտապես։ Միշտ քարկոցվել են այդ փաստաբանները, ովքեր վկայակոչել են դատարաններում տիրող իրավիճակը, ենթարկվել են բազմաթիվ սանկցիաների, դահլիճ չեն կարողացել մտնել, խուզարկությունների են ենթարկվել, մշտապես բարձրացրել ենք, խնդիրը նոր չի առաջացել, պարզապես հիմա հեղափոխությունից հետո Բաղրամյան 26-ի ճնշում չկա և հասարակությունը ավելի շատ է սկսել այդ հարցերին անդրադառնալ, դա նոր երևույթ չէ։ Ստորադաս դատարանները մեկ բանկավորոշ են, վերաքննիչ դատարանը մեկ այլ բանկավորոշ են, Վճռաբեկ դատարանը ընդհանրապես երրորդ բանկավորոշ է, գիտեք… Իր նախադեպերին հակառակ, հենց իր սեփական նախադեպային որոշմանը հակառակ, որոշումներ էին կայացնում, ինչ որ չէր կարող տրամաբանության մեջ ու բարոյականության մեջ նաև տեղավորվել, հա, թեպետ դա իրավական կատեգորիա չէ, բայց ամեն դեպքում։ Մենք որ գնահատականը մեր դատական համակարգի, դա պետք է լինի։ Ես մեկ այսպիսի դիտարկում եմ ցանկանում անել, երբ, եթե չեմ սխալվում, մայիսին վարչապետը իր ուղիղ եթերներից մեկի ժամանակ անդրադառնալով դատական իշխանությունը հետևյալ հայտարարություն արեց, որ բառացի չեմ հիշում, բայց միտքը հետևյալն էր. Դատարաններում մոտավորապես խուճապային վիճակ է, Բաղրամյան 26-ից զանգ չեն ստանում, և վարչապետի այդ հայտարարությունից հետո Հայաստանի Հանրապետության որևէ դատավոր
հրապարակավ չի հերքել կամ հայտարարել, որ վարչապետը ճիշտ հայտարություն չի արել։ Ստրուկտուրը չգիտեմ, բայց 250-ից ավելի դատավորներ կան Հայաստանում։ Որևէ դատավոր չի հերքել այս փաստը։ Ու պատվի ու արժանապատվություն չի պահանջել։ Այո։ Տարիների աշխատանք ունեն։ Այո։ Մարդիկ կան, որ 10-20 տարի աշխատում են, 15 տարի ընդհանրենք աշխատում են, ու որևէ մեկը պատվի ու արժանապատվություն չպահանջեց վարչապետից, ասեք, որ պետական ամբողջ համակարգի մասին էր, կարող էր որևէ մեկը գոնե հայտարարել, որ ես այդպես չեմ աշխատել, հարգելի վարչապետ կամ հակառակ գործադիր մարմին։ Եթե ինչ-որ փաստեր եք նշում, խնդրում եմ նշեք գոնե մի հատվածը, մի մասը, որոշ մարդիկ, հա, կամ անունակը։ Իսկ ռիսկ չանելու վիճակն է, որ վարչապետն է նման հայտարարություն ռիսկ չեն անում։ Իրանք որոշ դատավորներ այդ կերպ սկսեցին վարվել, ոչ հայերեն բառերամար ներողություն, սաբոտաժ։ Այսինքն ենթադրաբար այսօր մեր որոշումները, որը հանրային դժգոհության ալիք կարող է բարձրացնել, ես իհարկե սա ենթադրությունների մակարդակով եմ ասել, որը կարող է ազդել ամսի 17-ի հավաքի վրա, որը կարող է ազդել վարչապետի վարկանիշի վրա, սա ենթադրություններ են, բայց հիմքերում եմ կասկածել, որ որոշ դատավորները ովքեր չհամարձակվեցին բարձրաձայնել, որ իրենք խուճապի մեջ չեն և իրենք զանգերով չեն աշխատել, իրենք որոշեցին, որ վրեժ խնդիր կլինեն այլ ճանապարհով, կստեղծեն այնպիսի հանրային մտոլորտ, որը հակազդեցություն կլինի վարչապետի այդ հայտարարությունը։ Մոտավորապես մի 15-20 տարի առաջ, ինչ-որ ասուլիսը սկսել է նաև վարչապետը սովորական իր ռեժիմով, լայվով խոսեց բաստորման մասին Ռոբերտ Քոչարյանին, ու հետևյալ արտահայտություն արեց, որ ժողովրդի և պետության առջև անցագործություն կատարածները պարտադիր օրենքի ողջ խստության պարտադրում են։ Սա ինչ է ենթադրում, որ հուսով եմ անվանական չի նշել անուններ, անուններ չի նշել, հուսով եմ։ Չեմ կարող հրաշել, այդ անուններ չի նշել, կարծում եմ դա նորմալ է։ Մենք ենք պնդում ու միշտ պնդել ենք, որ ցանկացած անձ, ցանկացած, անկախ իր պաշտոնից, տարիքից, ներդրումից, նախկինում ունեցած պարգևներից, և հաղթանակներից, բանակում, ոչ բանակում, այլ ոլորտում, ցանկացած անձ, անձագործություն կատարած անձ պետք է պատասխանության ելնել, դա ալտերնատիվ տարբերակ ուղղակի չունի։ Ի դեպ, այս իրավիճակի մասին սա միայն բացասական կողմը պետք չի տեսնել, ես օրինակ դրստեղ նաև դրական կողմ եմ տեսնում, մեր կազմակերպությունը դարներ շարունակ փորձում էր լուստրացիայի մասին հարցը բարձրացնել, դե հասկանալ էր, որ նախկին իշխանություններով դա բացարձակ անիմաստ է։ Մենք այս իրավիճակում ունեցանք, այսպես ասեմ, բնական լուստրացիա, որովհետև դատավորներ, դատախազներ, մարմիններ, անձինք, պատգամավորներ, հեղինակություն ունեցող մարդիկ, ճանաչված մարդիկ, արժանիքներ ունեցող մարդիկ, հա, պարզվեց, որ ամեն մեկը իր գործողություններով կամ անգործությամբ ցույց տվեցին իրենց իրական դեմքը։ Սա շատ կարևոր իրավիճակ էր, և այս իրավիճակում մենք ամենակարևորը պետք է քաղենք դասերը ու համապատասխան գնահատականներ տանք, հասարակությունը պետք է գնահատականներ տա յուրաքանչյուրին։ Այս սա, ասեմ, շատ հրաշալի իրավիճակ էր, ճիշտ է, մարդկանց մոտ զարույթ առաջացրել վրդովմոն, որովհետև մենք ունեցել ենք զոհեր, մենք ունեցել ենք խնդիրներ, մենք ունենք դեռ բազմաթիվ անձինք, ովքեր պատասխանության պիտի ենթարկվեն։ Հիմա ուզում եմ մի զորք հեղինակավոր փաստաբաններ կան, իսկապես ես եմ բացառիկ դեպքն է, երբ յուրաքանչյուր հանցագործություն կատարած անձ պետք է նստի անբաստանյալ հատորին, դա այլ ընտրանք չկա, հետքայլ չկա, հետքայլ կնշանակի մենք վերադառնում ենք ուղղակի տոտալիտար հետ ռեժիմի։ Յուրաքանչյուր հաջորդ իր եկող իշխանություն կլինեն, այս ներկայիս իշխանությունը կլինի ցանկացած այլ իշխանություն, նրանք պետք է գիտակցեն, որ 10 տարի հետո, 20 տարի հետո, 30 տարի հետո նրանք իրենց կատարած հանցագործությունների համար նստելու են անբաստանյալի աթոռին։ Այդպես պիտի լինի այսօրվանից, և պիտի լինի հաջորդի ամբողջ Հայաստանի լինելու ընթացքում, այլ ընտրանք պարզապես չկա։ Եվ սա բացառիկ երևույթ է, ես օրինակ շատ ինձ շոյով էր, հա, աչքը, ես տեսա, որ երիտասարդներ էին գնացել ասուլի, սպորտեցին խափանել, ու հասկացա, որ երիտասարդների մի զգալի մասը մարտի 1-ի դեպքերի ժամանակ երևի փոքր երեխա են եղել, հա, երևի մի 5-6-10, լավ 12 տարեկան թող լինի, բայց մարդկանց մեջ այնքան զայրույթ կար, այնքան պահանջատիրություն կար, ու դա շատ ուսադրող է, որովհետև մարդիկ, ովքեր մնացել էին
նախորդ ժամանակներից հայ սովետական միության, այդ կագրբեի, այդ ինչ-որ բաների վիճակների մեջ իշխանություն, բա ոնց կլինի բանախագային դատեր, այս նոր սերունդը չունի այդ խնդիրները, ինքը չունի կախվածություն, ինքը չունի կաշկանդվածություն, ինքը պահանջատեր է, և ես վստահ եմ, որ մեզ նոր սերունդը կարողանալու այդ ամեն ինչը անի։ Ես պետք է խնդրեմ մեր բոլոր գործընկերներին նաև հասարակությանը ուշադրություն դարձնեն յուրաքանչյուր կուսակցության, հայտնի մարդկանց, կառույցների հետ կապված, այսօր որպես լուստրացիա համարեք այս փոքր ժամանակադրվածը, որ մենք արդեն անցել ենք, որտեղ բավականին երկար ժամանակ ունենք անցնելու։ Սա առաջինը, և անկեղծորեն ասեմ, ինձ մոտ անհանգստություն ու կասկածը առաջացրել, միշտ հիմնավոր կասկածը առաջացրել դատախազության գործունեությունը, թեպետ մենք տեսնում ենք ինչ-որ դրական շարժեր, հա, թվացյալ դրական շարժեր, և նախակնություն իրականացնող մարմնի հետ կապված։ Ես շարունակում եմ պնդել, որ դատախազությունը նախ գլխավոր դատախազից սկսած և մնացած բոլոր պաշտոնատարանձինք էական փոփոխություն չի, առհասարակ բոլոր փոփոխություն չի եղել։ Այսինքն նույն մարդիկ, ովքեր ժամանակին մեղադրանք են առաջադրել, ու ենթադրենք Ժիրար Սեֆիլյան, Գևորգ Սաֆարյան, ակտիվիստներին, հա, մարտի 1-ի գործով… Ինձ գուցե պահանջներն են նախկինում ուրիշ, հիմա այլ պահանջների դեպքում իրենք իսկապես կարող են աշխատել ճիշտ։ Չեմ կարծում, ազնվորեն չեմ կարծում, որովհետև մարդ, որ տարիներ շարունակ կարողացել է անմեղ մարդկանց մեղադրանք առաջադրել ու առանց աչքը թարթելու, նստել ու տեսնել, թե ինչպես են դատարանը դատավճիռ կայացնում ու դրան հանգիստ վերաբերել ու գնալ տուն սեփական երեխային փաթաթվել ու համարել, որ դու քաղաքացի ես, դու մարդ ես, դու պաշտոնատար, անձ ես, նրանք հանցագործն են, բոլոր նրանք, ովքեր որ անմեղ մարդկանց նկատմամբ կարողացել են որպես դատախազներ մեղադրող կողմ ներկայացնել, իմ խորին համոզմամբ նրանք հանցագործներ են։ Եվ իմ մտավախությունը դերս ինչումն էր, որ այդ կառույցներում կան մարդիկ, և նրանք շատ-շատ են, ովքեր ի վիճակի չեն ստապ դատելու իրավիճակը, և մարդիկ, ովքեր դիտավորյալ սաբատաժ են անելու։ Ես որոշ ուրիշ դեպքերով, երբ նույն օրինակ Մասիսի քաղաքապետին, երբ կալանքի որոշումը չընդունվեց առաջին անգամ, ես նիստին բնականաբար չեմ մասնակցել, բայց կասկացում էի, որ ոչ թե դատավորը սխալ որոշում էր ընդունել, այն նախակնություն իրականացնող մարմինը բավարար հիմքեր չէր ներկայացրել, որպեսզի դատավորը կարողանար կալանքի միջնորդությունը բավարարել։ Այլ այսպիսի մանրուքներ կան, որոնց վրա շատ մեծ ուշադրություն է պետք դարձնել, սա պետք անի իհարկե բնականաբար վերահսկողություն իրականացնող մարմինը, նաև պետք է ուշադիր լինեն հասարակությունը և պահանջատեր լինի հասարակությունը, քանի դեռ մենք հասկանում ենք, որ իշխանապողությունը եղել է մասնակի, մենք ունենք գործադիր իշխանության փոփոխություն, բայց չունենք դատական համակարգը, չունենք առայժմ պարլամենտը չունենք փոփոխված, ու այս դեպքում միայն ու միայն ժողովուրդը պետք է իր վրա հույսը դնի, ու ես ոչ մի վատ բան չեմ տեսնում, երբ ասում են, չի կարելի, երբ դատանի վրա ճնշում են գործադրում, կարելի է, որովհետև պահանջատերը ու երկրի իշխանությունը պատկանում է ժողովրդին, խոսքը բռնությունների մասին չի բնավ, խոսքը հասարակական պահանջի մասին է, և ես վստահ եմ, որ մեր հատկապես երիտասարդությունը, հրաշալի երիտասարդությունը, անկաշկանդ ու որևէ մեկից կախվածություն չունեցող երիտասարդությունը բնականաբար հասնելու է հաղթանակի։ Եվ մի հատ էլ հարցնեմ, կարծ շուզնում ձեր պատասխանից, Սպարագայ Միքոչարյանի գործով ըստ ձեզ անխուսափելի է իսկապես, որ նա ի վերջո հիմա լինի, մի ամիս հետո թե երկու ամիս հետո, ինչքան կձգտի դատական պրոցեսները, բայց կհայտնվի բանտում։ Նա պիտի հայտնվի բանտում, դա կլինի 20 տարի հետո, դա կլինի նրա, ներողություն եմ խնդրում բարձ համար, բայց մահանալուց 5 րոպե առաջ, բայց նա պիտի հայտնվի բանտում, այլ ընտրանք չկա պարզապես, և սա ես շատ լավ հասկանում եմ, որ միջև կարող են անգամ անմեղության կանխավարկածի խախտում, որպես ձևակերպել նրա պաշտաբանները, որպես ոչ իրավապաշտպանին վայել վարքագիծ գնահատել իրա փաստաբանները, բայց նա պիտի հայտնվի, նա և մնացած բոլորը, ովքեր կապված են եղել այս գործերի հետ, բոլորը, և մնացած բոլոր հանցագործությունները, ծանր հանցագործությունները, որոնք որ կատարվել են և դրանք հիմնավորվեն, իսկ նրանք պիտի հիմնավորվեն այս դատախազների, այս դատախազության, այս քննչական մարմինների օրոք թե հաջորդին, նրանք պիտի հայտնվեն քրեակատարողական հիմնարկներում։ Ես ևս կարծում եմ, որ ավելի քան բավարար հիմքեր կան, ոչ միայն առաջադրված մեղադրանքով նրան ենթարկել պատասխանատվության, այլ բազմաթիվ այլ նոր մեղադրանքներ առաջադրելու համար։ Ես ինքս անձնապես չեմ տիրապետում նյութերին, սակայն հաշվի առնելու ինչ ժամանական շրջան է ապրել Հայաստանը նրա իշխանության օրոք, նրա բռնակալության օրոք, վստահաբար կարող եմ ասել, որ վարույթ իրականացնող մարմինները, համապատասխան մարմինները
պատշաճ աշխատելու դեպքում բավականին շատ մեղադրանքներ դեռևս պիտի առաջադրեն եւ նա ենթարկվի պատասխանատվության։ Իսկ քոչարանը ստելուց հետո կտանի հետ սմարթիկ կանոններ կտա կամ ինչպես որ ասում են։ Պարոն քոչարանը արդեն իսկ միջև անազատության մեջ հայտնվել է, նա նրա տված հարցազրույցը նշանակում էր թելիկներով սենց հետևից քաշելու ու տանելու, որովհետեւ ուղիղ անուններ, ազգանուններ, անձնագրային տվյալներ չհնչեցին, բայց հնչեցին գործողություններ, որոնք որ կոնկրետ պաշտոնատար անձինք էին կատարել, եւ ես ես հավատացնում եմ, ես միշտ ասել եմ, իրանց ուժը նրանում էր, որ իրանք սենց իրար կապված են թելիկներով, եւ դու խնդիր էր բարձրացնում, իրանք փորձում էին այդ թելիկները, հա, սենց մանիպուլյացիա անելով փորձում էին տարբեր տեղերում հարցերը լուծել ու կորոնական պահանջի դեմ դուրս գալ ու փակել քո բոլոր ճանապարհները խնդիրը լուծելու։ Հիմա այդ նույն թելիկները իրանք քաշելու են, մի թելիկից որ քաշեցին, ասես բոլորով գնալու են։ Պանիկա ու իստերիկա սկսվել ամբողջ նախկին ժամանակաշրջաններում տարբեր պաշտոնների եղած մարդկանց մոտ։ Իստերիա է սկսվել։ Ու հասկանալի է, որ նրանց մի մասը դեր իշխանության է, նրանք նաև ունեն ֆինանսական մեծ հնարավորություններ, իսկ փողը շատ մեծ դեր է խաղում, մի մասին կփորձեն գնել, մի մասին կփորձեն վախեցնել, որովհետև ունեն նաև վստահ են, որ ունեն իրենք նաև կամպրամատներ, որովհետև երբ զանգ էին տալի դատավորին ու ասում էին, այ այս գործով այս վճիրը պետք է կայացնես, դատավճիրը պետք է կայացնես ու անմեղ մարդուն հայտնվի դատարանում, բայց չէ՞ որ դատավորը շատ լավ հասկանում է, որ ինքը խնդիր ունի, դատախազը հասկանում է, որ իր վրա կամպրամատ կա, մեկի վրա փող կար ծախսել, մեկին կամպրամատով կվախացնեն, մեկին կստիպեն ու այս թերիկները սենց բացվելով գնալու են, ես վախենա մեր քրեակատարողական հիմնարկները այդքան տեղ չունենան նստելու ուղղակի ու այն 6000 կամ 10000 դրամ գողացող մարդկանց փոխարեն, չգիտեմ, մենք նորից խնդիր սկսենք բարձրացնել, որ գեր բնակեցված են, գեր բնակեցված են նախկին պաշտոնյաներով, բայց ամենակարևոր խնդիրը դա չպիտի լինի ինքնանպատակ, որ բոլորը նստեն բանդերում, դա ամենակարևորը պիտի լինի շատ հիմնավորված, շատ մաքուր, ցենտ զուլան աշխատանք պետք է լինի, որպեսզի որևէ մեկը չկարողանա ասի, որ Հայաստանում սկսվել է վենդետա կամ քաղաքական հետապնդում։ Եվ եթե անդրադառնանք այս տվյալին, ասենք չկայացավ, ասուլիսը չկայացավ, որովհետև հանրությունը չցանկացավ, թեպետ հետաքրքիր կներ լսելու, ավելին ասեմ, ես երբ չկիրառվեց գրավը կամ այլ խափանման միջոցի չփոխվեց, բայց երեք որ մենք զրուցում էինք, դուք ասացիք, որ հնարավոր է, որ ասուլիսը նաև չկայանա։ Ես անկեղծորեն ասեցի, որ երբ իմունիտետը հենց մատնանշվեց իմունիտետը, իմուն շատ լուրջ կասկած առաջացավ, որ դատանի դարիչից դուրս գալուց հետո նա լքելու է Հայաստանի Հանրապետության տարածքը, որտեղ եթե այլ խափանման միջոց ընտրվեր, նա հնարավորություն ունենա, նա չէր ունենա դուրս գալու, իմունիտետի դեպքում անկեղծ ասած ես մտավախություն ունեի, որ դա զուտ ձևական ինչ-որ բնի թեր գրում ասուլիսը, խապկանք էր, այսպես ասուլիս հրավիրելը, ես կարծում եմ, որ նա չի տեղի ունենալու ասուլիսը, իսկապես մենք խոսել ենք, հա, ու ես նախապես ասել եմ, որ տեղի չի ունենալու, անկեղծորեն մտածում եմ, որ կարողա փորձի լքի Հայաստանի Հանրապետության տարածքը, որովհետև միայն իր խնդիրը չի, որովհետև իրեն պիտի հարց տան, ձեր զավակները ինչպես դարան միլիարդատեր, հետ առաջ այդ հարցը պիտի տան իրան, թե չպիտի տան, իհարկե պիտի տան, երբ Հայաստանի բյուջետից կորում են գումարներ ու մենք պարտքեր ենք կուտակում բոլորս, մենք, մեր երեխաները, մեր թոռները, մեր չծնված ծոռները ու հանկարծ ինչ-որ մեկը այդ ընթացքում ոչինչ առանձնապես չհամելով դառնա միլիարդատեր, հարց պիտի տան, որտեղից եղբայր, հիմա ինքը միայն ինքը աշին չի բերկել ու նա լուրջ խնդիրներ ունի լուծելու դուրսը։ Բոլորովին չի բացառվում, մարդկային ցինիզմը սահմաններ չունի, մարդիկ կարող են, մարդիկ սովոր են դիակների վրայով գալ, արյան գնով գալ իշխանության, և ոչինչ չի խանգարում արյան վրայով գալ իշխանության, և հետո նորից կրկին ցինիզմի բացառիկ դրսևորում անել ու փորձել գալ նորից գալ իշխան, հայտարել, որ վերադառնում են իշխանության։ Համենիպես տենց զրույց եղավ, հա, կարծես թե ասեց, դա խոչընդոտ էր իմ քաղաքականություն վերադառնալու հետ կապված, դե, ինչևէ։ Լավ, ունենք նաև օգոստոսի 17-ին հանրահավաքը Նիկոլ Փաշինյանի 100 օրվա կառավարման այդ ամփոփումը։ Ինչ ակնկալիքներ ունեք դուք և ինչ ակնկալիքներ ունի ժողովուրդը։ Ժողովրդի ակնկալիքները կարծես թե, իդեպ հասարակությանը դիմելով պետք է խնդրեմ, ես անթադ հետևում եմ
լրահոսին։ Լրահոսին, ավելի շուտ ցանցերին, հա, սոցցանցերին հետևում եմ, ուզում եմ մի տեսակ ինչ-որ դեպրեսիվ բան գա, պիտի խնդրեմ ժողովուրդ, մի հատ պատկերացրեք մասշտաբը, հա, 25 տարի քանդելով, ապականելով, չգիտեմ, ամեն ինչը թալանելով ու հանկարծ պահանջել, որպեսզի 3 ամսում ամեն ինչը գա ու գնի իր տեղը, դա ֆիզիկապես հնարավոր չի։ Մի վարկյան պատկերացրեք ինքներդ ձեզ, յուրաքանչյուրը ձեզ իր դերում, չնայած մեզ մոտ բոլորը սիրում են, չնայած մայր եթե ես ունեմ, ես ինձ բան կան, բայց հավատացեք, դա ֆիզիկապես հնարավոր չի։ Մենք ենք շատ անգամ խնդիրներ բարձրացնում, որոնք հրատապլուծման խնդիր կարիք ունեն, բայց իսկապես ֆիզիկապես հնարավոր չի բոլոր հարցերը կարճ ժամանակում լուծելու։ Հասարակության պահանջը շատ է, որովհետև տառապանքն էլ է շատ, 25 տարվա այդ տառապանքը մարդիկ ուզում են շատ արագ լուծել, որպեսզի յուրաքանչյուրն իր կենդանությունով հասնի գոնե մի փոքր ապրել, հա, կամ վստահ լինի, որ իր երեխային կամ հաջորդ սերունդին թողնում է արժանավետ երկիր աթոռը։ Պիտի խնդրեմ մի փոքր ավելի համբերատար լինել, հասարակության պահանջը սա է։ Մենք էլ պիտի օգնենք։ Տարօրինակ զգացում է, չէ՞, ասում եմ, հա, պիտի օգնենք իշխանություններին, որովհետև շատ տեղեր կան, շատ դրվագներ կան, որոնք իրենք ուղղակի ֆիզիկապես ի վիճակի չեն ամբողջը տեսնելու։ Մենք երբ խնդիրներ ենք բարձրացնում, մենք խնդիրները բարձրացնում ենք ոչ թե չարախոսելով, ոչ թե ուրախանալով ինչ-որ խնդիրներ, որ կթել են ինչ-որ խնդիր, բնավ, մենք բարձրացնում ենք խնդիրներ, բարձրացնում ենք հարցեր, որպեսզի տեսնեն, որ այստեղ էլ խնդիր կա, ու սա վտանգավոր է, ու սա այս պահին է վտանգավոր։ Եվ այսպես հետևական, բնականաբար և կառույցը, և անձնապես պատրաստ ենք աջակցել, օգնել, տեղեկատվություն տրամադրել, չգիտեմ, ամեն հարցով փորձում ենք օգտակար լինել։ Ինչ ունեք ավելացնել, պարոն Բարքու։ Կարծում եմ երեկվա տեղի ունեցածը ամենևին չպիտի հուսահատեցնել, այսպես ավտարոզ երևի կարելի է անթերապես չդիտարկել։ Հաշվի առնելով, գիտեք, վերաքնիչ քրեական դատարանում նման դատական գործերը որպես կանոն քննվում են 1-1.5 ժամվա ընթացքում որպես կանոն, իսկ սույն դեպքում այն հանգամանքը, որ պարբերաբար հետաձգվում էր, որոշման կայացումը և այլը, այսինքն ինքնին ընթացքը հուշում էր, որ մենք ոչ միայն գործի առումով չենք խոսում սովորական շարքային գործի, այլ նաև ընթացքը ցույց է տալիս, որ որոշակի խութեր և զարգացումներ կան, որոնք մեզ համար տեսանելի չէին, և կարծում եմ ժամանակի ընթացքում բոլոր խնդիրները լեզվությունները կստանան, բոլոր մեղադրյալները հատկապես պետության հասցված մեծ վնասներ հասցված մեղադրյալները իրենց արժանի տեղը կգտնեն համապատասխան խցերում, որտեղ գտնվում են այսօր էլ բազմաթիվ քաղբան տարբերակներ կամ ընդհանրապես այլ գործերով անարդար պատիժներ ստացած անձինք, և հասարակությունը այս առումով կարծում եմ պիտի համբերատար լինի, թեև մյուս կողմից էլ հատկապես արդարադրության ոլորտում խնդիրների լուծումը այնքան հարատապ են, որ ինքը կարող է ցուցիչ լինել տնտեսության ճյուղերի զարգացման առումով։ Այդ առումով կարծում եմ, թեև մի փոքր շնորհողականություն ունենք, և մենք և հասարակությունը, կարծում եմ ինչ-որտեղ նաև արդարացված է հատկապես այս ոլորտում խնդիրները կարգավորելու առումով, ակնկալում ենք, որ 17-ի հանրավանքին հանրավանք վարչապետը Սրավեդաբերյան ինչ-որ բան կունենա ասելու։ Շնորհակալություն եմ հայտնում ձեզ մեզ հյուրընկալելու համար, հետևենք զարգացումներին, հարցերի դեպքում ևս մեկ անգամ կհրավիրենք Մամբո Ասուրիս և լրագրողներին։ Շնորհակալություն։